Փոխվել են ժամանակները, մարդկանց մտածելակերպը, փոխվել է կինը, նաև տղամարդը։ Եվ ընդհանրապես փոխվել է ամեն ինչ՝ վարկեր, բարկեր, սովորույթներ ու ավանդույթներ։ Մի բան սակայն անփոփոխ է մնացել, դա Նաիրյան երկրի հայ կնոջը բնորոշ գեղեցկությունն է։ Քաղաքի ամենատարբեր հատվածներում տրամադրությունը տոնական է, ամենուր ուրախ ու ժպտացող դեմքեր, գեղեցիկ նվերներ, ծաղիկներ ու բացիկներ, ակտիվ երիտասարդություն, սիրո խոստովանություն։ Մարտի 8-ը որոշ զույգերի համար ավելի նշանավոր է եւ հարմար առիթ հարսանեկան արարողության կազմակերպման համար։ Ոմանք այսօր ընտանիք կազմեցին, իսկ որոշ ընտանիքներում էլ լսվեց մանկան ճիչ։ Գյումրու ցննդատանն այսօր ժամը 13-ի դրությամբ ծնվել է 6 մանկիկ, նրանցից 3-ը գեղեցիկ սեռի ներկայացուցիչ, 3-ը արական։ Սիրով շնորհավորում ենք երջանիկ այս ընտանիքներին։ Այսօր ուղիղ կեսգիշերին Գյումրու ծննդատանը լույս աշխարհ եկած մանկիկն է։ Նորածին աղջնակի մոր համար գարնանային այս գեղեցիկ տոնին ամենաթանկ նվերն իր հրաշք փոքրիկն է։ Մայրանալու բժշկանքը նրան մեծ հրճվանք է պատճառել։ Ուրախ է, երջանիկ եւ հուզվում է։ Այսօրվա ամենաթանկ նվերն է։ Գյումրու ծննդատանը մինչև կեսօր 6 փոքրիկ էր լույս աշխարհ եկել, 3 տղա եւ 3 աղջիկ։ Մանկաբարձուի Ալլա Ղազարյանը կիսել է նորածինների ծնողների երջանիկ պահերը, նրանց հետ հավասար ուրախացել ու հուզվել։ Կանաց միջազգային օրն է, բնական է, ամենամեծ նվերը կնոջ համար իր բալիկի ծնունդն է, ամենաերջանիկ օրը կնոջ դա իր բալիկի ծնունդն է։ Իհարկե անկախ օրից Եկավ տարվա որ օր ուզում է ծնվի, դա երջանկություն է, մայրությունը, մայրությունից թանկ զգացում աշխարհում չկա։ Իսկ եթե բնական է, ծնվում է մարտի 8-ին, բնականաբար հրճվանքը, ուրախությունը կրկնապատկվում է։ 22 մարտի 8-ը նշել, բայց սա ամենանշանավոր, ամենաերջանիկ մարտի 8-ն է, որ կարող եմ կյանքի մեջ դնել։ Մարտի 8-ին մեծ նվեր եղավ ու անակնկալ։ Գյումրեցի Սլավիկ Ստեփանյանը մեծ ծաղկեփունջը ձեռքին շտապում է շնորհավորելու հարսին։ Նրա մաղթանքները կրկնակի են։ Հարսը մարտի 8-ին երկվորյակների մայր դարձավ։ Շնորհավորում։ Թորիներս հետ երջանիկ լինեք, երկար տարիների կյանք։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Իսկ ընդհանուր առմամբ այսօր քաղաքի տարբեր հատվածներում մարդկանց տրամադրությունը տոնական էր գարնանային։ Շնորհավորանքներ, ջերմ բարի մաղթանքներ, իսկ մարտի 8-ին ամենապահանջված ու թանկ նվերը ծաղիկն է։ Որտին Ռուսաստանում էր, նամակ բաներ Սանգից, Շնավորից, ամենամեծ նվերը դինձի համար դիկեր։ Այո, բաց։ Ձեր ամուսնու կողմից ցանակ գալի։ Չէ, հա։ Չէ։ Ծաղիկ նվերը է դա։ Մեր սերը երկուսից նկատմամբ մեծ անակնկալ է։ Այսօրը շատերի համար նաև կանացիությանը բնորոշ բազում հատկանիշները եւս մեկ անգամ գովաբանելու եւ գնահատելու հիանալի առիթ էր։ Ամենասովորական կնոջն աշխարհում միակն ու անկրկնելին դարձնելու համար բավական է նրան սիրել, իսկ այսօր շատ հարմար առիթ էր նաև սիրո խոստովանության համար։ Ժաննա, ես քեզ սիրում եմ եւ կցանկանամ բոլորին, որ սերան բոլորի ծամպագաս լինի։ Իսկ որոշ զույգերի համար օրն ավելի նշանավոր էր։ Մարիամն ու Միհրան օրինակ իրենց կյանքի ամենահիշարժան հարսանեկան արարողության օրը ընտրել էին մարտի 8-ին։ Իսկ մեզ համար ուրախություն է։ Շատ կուզենայի, որ մեր առաջնեկը հաջորդ տարի մարտի 8-ին այս աշխարհ կար։ Մարտի 8-ին ջերմ մաղթանքներով Հերմինե Մկրչյան, Համբարձում Պապոյան, Գալա Նյուզ։ Հեռուստատեսության և ռադիոյի ոլորտում տեխնիկական փոփոխությունը բերելու է որակի փոփոխության բոլոր առումներով։ Անալոգայինից թվայինի անցումը չի նշանակում, որ հեռուստանկերությունների կամ ռադիոկայանների թիվը պակասելու է։ Ճիշտ հակառակը, այն բերելու է նոր հաջողականությունների թվի ավելացման, հայտարարել է Հայաստանում Գերմանիայի Դաշնության արտակարգ և լիազորդեսպան Հանս Յոհեն Շմիդտը այսօր Գյումրի կատարած այցելության ժամանակ։ Դեսպանը այցելել է Գալա հեռուստանկերություն, զրուցել իմ գործընկեր Քրիստինա Մկրճյանի հետ, իր մտահոգություններն արտահայտելով Հայաստանյան ժողովրդավարության և հեռուստատեսության ոլորտում տիրող իրավիճակի վերաբերյալ։
Խոսելով զանգվածային լրատվամիջոցների մասին, նշեմ, որ տեխնիկական փոփոխություններ են սպասվում անալոգայինից թվային համակարգի անցման ուղղությամբ, բայց դա նշանակում է դաշտն ավելի բարելավել։ Սա եղանակ է, որ ոչ թե պետք է սահմանափակվի զանգվածային լրատվամիջոցների գործունեությունը, այլ ավելի շատ հնարավորություններ տրվի աշխատելու։ Ամբողջ աշխարհում է այդպես, և Հայաստանում էլ այդպես պետք է լինի։ Զանգվածային լրատվամիջոցները պետք է ավելանան, որովհետև այս կերպ է հնարավոր միայն բարձրացնել հանրության իրազեկվածության մակարդակը։ ԶԼՄ-ն ուղիղ կապ ունեն կարծիքի արտահայտման և ձևավորման հետ, հատկապես հեռուստատեսությունն ու ռադիոն։ Հանսի Յոհեն Շմիդտը խոսել է նաև փետրվարի 12-ին հրազդանում կայացած ընտրությունների, չնայած այն հանգամանքին, որ խոսում են ընտրակերտիկների մասին, ֆորմալ պաշտոնական առումով դժգոհություններ չկան, հայտարարել է նա։ Հանս Յոհեն Շմիդտը իր կարծիքին է հայտնել նաև Հայաստանի խորհրդանի օրերս ընդունած օրինագծի վերաբերյալ արտակարգդերության իրավական ռեժիմ սահմաններու մասին, նշելով, որ ամեն ինչ կախված է Հայաստանի իշխանությունների քաղաքական կամքից, թե սույն օրինագիծը ինչպես կկիրառեն։ Мы обсудили проход выборов Հրազդանը։ Անցած օրը քննարկել են Հրազդանի ընտրությունները ընդդիմության ներկայացուցիչների հետ։ Հայազգային կոնգրեսի ներկայացուցիչները քննադատեցին եւ իմ ուշադրությունը հրավիրեցին այն հանգամանքի վրա, որ դարձյալ կեղծիքներ են թույլ տրվել, բայց ֆորմալ պաշտոնական առումով սա չի երևում, բողոք դժգոհություններ չկան։ Ես որևէ հիմքեր չունեմ չհավատալու Հայաստանի իշխանությունների այն վստահեցումներին, որ առաջիկա ընտրությունները անցնելու են ժողովրդավարական նորմերին համապատասխան, քանի որ այդ ընտրություններից շատ բան է կախված։ Ցանոթ եմ նաեւ օրինագծին, որ օրերս ընդունեց Հայաստանի խորհրդարանը արտակարգ դրության իրավական ռեժիմ սահմաններու մասին։ Գիտեք, մեկ բան կարող եմ ասել, որ այդ օրինագիծը վտանգ պարունակում է, թե չի պարունակում, հարցն այն է, թե որ տեսանկյունից ես նայում եւ ինչպիսին կլինի ձեր իշխանությունների քաղաքական կամքը։ Եթերում Գալանյուսն է։ Այսօր Գյումրիում մեկնարկեց Բրիտանական շապատը։ Գյումրու գեղարվեստի ակադեմիայում նորաձևության ճանապարհ երկխոսության սահմանների խաչմերուկում ծրագրի շրջանակում հավաքածու ստեղծած նկարիչ մոդելավորողները սեմինար անցկացրեցին գյումրեցի ուսանողների համար։ Ծրագրի միջոցով Բրիտանական խորհուրդը փորձել է միջմշակութային կապեր հաստատել Հայաստանի և Մեծ Բրիտանիայի միջև կրթական, մշակութային և հասարակական ծրագրերի միջոցով։ Այդ ամենին հասնելու առաջին փորձը իրականացվեց նորաձևության միջոցով։ Ես փորձեցի ինչ-որ նոր էլեմենտ գտնել եւ ցույց տալ այդ իմ կոլեկցիայի մեջ։ Բացի դրանից, իհարկե, ինչպես դուք ասացիք, Անգլիայի ոճը ուրիշ է եւ կլասիկ կար եւ այնտեղ արդեն դու զգում ես ռեալ ժամանակը։ Լինելով այլ եվրոպական երկրներում, դու այնտեղ իրոք զգում ես, որ ժամանակը թռնում է եւ նաեւ հակուսներից մեջ փորձել եմ այդ ռիթմը բանանել, ցույց տալ։ Ավելի շատ ոգեշնչվել էր մեր եկեղեցականների հակուսներով, այսինքն այդ ճոխությամբ, այդ ձեռքի աշխատանքով։ Բրիտանական շապատվա շրջանակներում կազմակերված միջոցառումները շարունակվեցին Ստիլ պատկերասրահում, որտեղ կազմակերպվել էր մոդելավորողների աշխատանքների ցուցահանդեսը։ Ծրագրի շրջանակներում 5 հայ և 5 եվրոպացի մոդելավորողներ աշխատել են միասին, ուսումնասիրել երկրների մշակույթը և փոխայցելությունների միջոցով ծանոթացել տարբեր երկրների սովորույթներին։ Այնուհետև ձևավորվել են աշխատանքային զույգեր, յուրաքանչյուր զույգ ստեղծել է 4 հագուստ, արդյունքում ձևավորելով 1 հավաքածու։ Արձագանքը շատ դրական է, մենք արդեն ցուցադրել ենք հավաքածուն Երևանում, Կաֆեստյան արվեստների սրահում, և շատ հետաքրքրված էին մարդիկ, նույնիսկ հարցնում էին, արդյոք հնարավոր է գնել այդ զգեստները կամ արտադրել ավելի մեծ մասսայական օգտագործման համար։ Հագուստների ցուցահանդեսը, որը եվրոպացի և հայ նկարիչ մոդելավորողների համատեղ աշխատանք է, 2 տարվա համատեղ աշխատանք է, որի արդյունքում ծեր ուշադրության ենք ներկայացնում հետևյալ հագուստները։ Ցուցահանդեսը Գյումրիում բաց կլինի մեկ շաբաթ շարունակ, մինչև մարտի 15-ը։